Դա ընդհանրապես փող աշխատելու ինչ-որ միջոց է։ Միքայել, աշխարհում ինտերնետի սպառումը երկար տարիների պատմություն չունի, չէ՞, ու ինքը մասսայական սպառման մասին է խոսքը, 90-ականներից երևի թե սկսվեց սպառվել ու 2000-ականներից հետո Հայաստանում արդեն սկսեց մասսայական սպառման եկավ։ Չգիտեմ, դժբախտաբար թե բարեբախտաբար մենք ոնց որ այդ էվալյուացիայի մեջ բեկումնային փոփոխություններին ականատես ենք եղել, այսինքն այն կնոպկաներով հեռախոսներից դեպի սմարթֆոնների անցում կամ այդ voice կառավարում, այդ voice-ով կառավարվող gadget-ներ տեսանք, ցենց հիշում ենք մենք տարեստարի ինչ փոփոխություններ լինում ու այս ամեն ինչի մեջ ոնց որ նաև հենց հիմնական կարևոր կտորը hosting-ների շուկան նույնպես այդքան մեծ տարիների փորձ չունեցավ, բայց ինքն էլ այն շուտ շափով էվոլյուցիա ապրել, եթե չեմ սխալվում, եթե սխալվում կուղես 94 թվին առաջի հոստինգը ոնց որ չէ ի հայտ եկել ու այն ժամանակ հլը 153 մեգաբայթ էր, ինչքան հիշում եմ, ամենամեծ ծավալը։ Դուք երբ սկսեցիք, դուք Avrohost-ը գիտեմ, որ Հայաստանում, չգիտեմ, մենակ Հայաստանում, թե ամբողջ աշխարհում, դրա մասին եք խոսենք, հոստինգային ծառայություններ մատուցող ընկերություն, երբ սկսեցիք ու ի՞նչ հենց որոշեցիք, էլի, որ այդ ոլորտով պետք է զբաղվեք։ Շնորհակալություն, Ռուբեն։ Իրականում ոչ թե ականատեսական փոփոխությունների շարունակում ենք լինել ականատես փոփոխություններին, դեռ չի ավարտվել, դեռ բավականին երիտասարդ է ինտերնետ եւ ինտերնետային ծառայությունները, տրանսֆորմացիա են ապրում մշտապես, հիմա էլ են շարունակում ապրել, ինչ որ բիզնես մոդելներ կգան, որ նույնիսկ դուս կգան, այդվում մեր իմացած հենց հոստինգ կոչվածը, ոնց մենք իրան պատկերացնում ենք, շուտով իմ կարծիքով երևի մի 5-10 տարի հետո արդեն գոյություն չի ունենա։ Գոյություն կունենա այլ տարբերակով, այլ տեսակով, միկրոսերվիսների տեսակով։ Ահա, երբ վանից սկսեցինք Avrohost-ով զբաղվելը, միջև Avrohost-ի հիմնադրելը, թե չեմ սխալվում, 2008-2009 թվականից արդեն մեզ պետք էր գալի սերվերներ, մենք վարձակալությամբ տարբեր պրովայդերներից վերցնում ենք սերվերներ և օգտագործում ենք սեփական կարիքների համար։ Հետո հասկացանք, որ կարիք ենք զգում ենք ինքներս սերվերներ ունենալու ու շատ հաճախորդներ մեզանից ուզում են ծառայություններ, սկսեցինք տրամադրել։ Այն ժամանակ Avrohost-ը դեռ գոյություն չուներ, 4iphosting.com այդ դոմենի տակ ենք տրամադրում, հետո տարիներ հետո արդեն rebranding եղավ, Avromic ընկերությունը երբ որ բացեցինք, Avrobar-ով արդեն դարավ avrohost.com հոստինգային ծառայությունը։ Եթե հաշվենք որպես իրավաբանական անծառայություններ մատուցելու տեսանկյունից, ապա դա եթե չեմ սխալվի 2011 թվականից արդեն ծառայություն մատուցում էր 4IP Hosting-ը եւ մի 6-7 տարի է Avrohost-ը կա որպես այդպիսին։ Երևի այդքանը։ Իսկ որ ասում ես փոփոխվելու է, հա, էլի ինքը չի փոփոխվել, չի հասել իր զարգացման կատարելությանը, ո՞նց է դա կազմակերպվելու, ըստ քեզ, էլի, որ ի՞նչն է փոխվելու միկրոսիստեմներով, միկրո սերվիսներով կազմակերպելու process-ը, ո՞նց է տեղի ունենալու այդ կտորը հետ կրկրեց։ Եկեք հասկանանք ինչ է հոստինգ։ Եթե հոստինգի մեջ տեղավորենք բոլոր այն digital ծառայությունները, որը տրամադրում է սերվերային ինչ-որ վարձակալության ծառայությունները, հա, բաժանենք ինչի՝ կա shared hosting, web hosting կոչվածը, հա, երբ որ մի սերվերի մեջ միանգամից տրամադրում են շատ կայքեր, շատ անձանց ծառայություններ, շատ կայքեր են տեղակայվում։ Օրինակ, ոնց որ Տաշիր առևտրի կենտրոնը, հա, պատկանում է մեկ մարդու, բաժանել է մաներ, մա խանութները եւ վարձակալությամբ առանձին-առանձին տալիս է։ Նույնն էլ այդ shared hosting կոչվածն է։ Մի սերվերի մեջ միանգամից 100, 200 կամ 1000 կայք է գտնվում կամ օգտատեր է գտնվում։ Այդ մոդելը կամաց-կամաց վերանում է։ Սա կասեմ ինչու։ Եկավ երկրորդը, virtual private server կամ cloud server-ները, VPS-ները եւ cloud-ները, որ մի համակարգչի մեջ տեղակայվում են 100 կամ 50 հատ առանձին սերվեր, բայց արդեն լրիվ հասանելիությամբ, root հասանելիությամբ, այսինքն օգտատերը կարող է մեջը ինչ ուզենա անի, բայց մի համակարգչի մեջ տեղակայված է, չգիտեմ, 10, 20 կամ 100 սերվերներ։ Եվ կա dedicated server, որը առանձին սերվեր է,
որը լրիվությամբ այդ մեխանիզմը, հա, այդ համակարգիչը պատկա վարձակալությամբ տրվում է մի անձի, մի օգտատիրոջ։ Եվ նոր արդեն, որ նորաձև դարավ, հիմնականում նորաձևության այդ տանող ուժը բաններ, Amazon Web Services-ներ, AWS-երը, նաև Azure-ը, նաև շատ provider-ներ կան արդեն, որ microservice-ներ են տրամադրում։ Ոչ միայն տրամադրում են hosting, այլ նաև տրամադրում են մի հատ առանձին service, որը ռոպեի ճշտությամբ գումար է հաշվում։ Օրինակ, հնարավոր է տվյալների հենք առանձին վարձակալել կամ առանձին ինչ-որ պատրաստի օպերացիոն համակարգով ինչ-որ բան, service կամ, չգիտեմ, օրինակ տարածք, տարածություն, RAM, core, ամեն ինչ manageable է, ամեն ինչ հնարավոր է փոփոխել։ Այդ ապագան դրանցն է։ Ինչի համար, որովհետև երբ որ դու վերցնում ես ստաբիլ ինչ-որ մի բան, դու այդքանը չես օգտագործում, բայց վճարում ես դրա համար։ Իսկ միկրոսերվիսները, ինչքան օգտագործում ես, այդքան ես վճարում։ Իսկ դու չգիտես ինչքան ես օգտագործելու։ Հաշվի կասում ես ինձ ինձ արա, որ դինամիկ այդ բանը լինի, ինչքան օգտագործեմ, այդքանի փոխտամ։ Կամ հասկանաց այդ սերվիսները դուս են հանում հին այդ մեր ստանդարտ պատկերացումներով հոստինգ գաղափարին։ Իսկ դրա պահանջարկը հիմա Հայաստանում կա, թե որովհետև ես ինչքան գիտեմ, հայկական կամպանիաները հիմնականում նախընտրում են միջազգային ընկերությունների, չէ՞, բանանեն հոսթինգային ծառայություններ վերցնեն, չգիտեմ, չեմ հասկացել, թե խի տեղականը չի նախընտրում շատերը, դա էլ է հետաքրքիր էլի, ասենք խիա տենց, ու դուք մենակ Հայաստան շուկայի վրա եք, թե գլոբալ նպատակներ կա էլի միջազգային շուկայում ծառայություններ մատուցել։ Ինչու, լավ, երկու հարցին պատասխանեմ, հա։ Առաջինը, ինչու են Հայաստանում օգտագործում դրսի հոստինգ կամպանիայի ծառայություններ, հայտնիները հիմնականում GoDaddy են օգտագործում, Bluehost եւ այլն, հա։ Մարքեթինգի զոհ են ընդամենը։ Ես նույնիսկ մեր հաճախորդներին, ովքեր որ դրսի կամպանիաներից են օգտվում, առաջարկում եմ, ասում եմ, եկեք ձեր կայքը տեղափոխենք մեր մոտ, ասենք ինչքան ամնաց է, 3 ամիս դեռ վճարված է, չէ՞, 3 ամիս ոմար մի վճարեք, փորձարկեք, եթե դուրնը հետ չգա, հետ կարակ հայել, միշտ կարակ վերադառնաք հետ հին ծառայություններին, եթե դուրնը հետ գա, թողեք մեզ մոտ, դեռ դեպք չի եղել, որ հետ վերադառնան։ Որովհետև ես համոզված եմ ոչ միայն մեր Avrohost-ի տված ծառայության որակին, այլ հայկական շատ պրովայդերների տված որակին։ Այնպես չի, որ Հայաստանում մենակ մենք ենք, շատ լավ գործընկերներ ունենք, որոնք էլ լավ ծառայություններ են մատուցում։ Իրականում երևի մարքեթինգի զոհ, որովհետև շատ հայտնի են։ Գիգանտները շատ մեծ են։ Իրանք բավականին ուժեղ մարքեթինգային բյուջե ունեն եւ այլն, ու նաեւ իրանք կլանում են։ Օրինակ ենթադրենք Avrohost-ի նման մի քիչ ավելի փոքր կամպանիաներին առնում են, թողում են, որ user-ներ հավաքեն, շատ օգտատերեր հավաքեն, customer-ներ միանգամից charge են, բան են անում, առաջարկ են անում, առնում են։ Բայց լավ բիզնես է, էլի։ Հա, վաճի։ Avrohost-ը այս պահին, երկրորդ հարցին պատասխանեմ, մի մասը Հայաստանում գործող բիզնեսներին է ծառայություն մատուցում, իմ ասով դրսով։ Օրինակ dedicated server-ների տրամադրմամբ Հայաստանում ընդհանրապես չունենք հաճախորդ, հիմնականում Կանադա, ԱՄՆ դրսի հաճախորդներից, դրսի հաճախորդներն են վերցնում։ Կարիքը չկա, կարիքը չկա։ Հայաստանում հիմնականում shared hosting, VPS, virtual private server-ները։ Իսկ ո՞ր շուկան ամենաշատ օգտվում հայկական provider-ների կողմից մատուցած ծառայություններից, էլի որտեղի, ասենք գլոբալ աշխարհ ասածը մի քիչ հարաբերական է, չէ՞, չգիտեմ, Ամերիկայից թե Հնդկաստանից, որտեղից են ամենաշատը։ Մեր հաճախորդները ու գլոբալ, եթե ինֆո կա, գլոբալն էլ է հետաքրքիր։ Այ, հիմա կսխալվեմ թվերով ասեմ, բայց շատ մեծ շուկայ է ԱՄՆ-ն ու Կանադան։ Շատ մեծ շուկայ է, իհարկե բնականաբար, նայեք, օրինակ, մենք հաճախորդներ չունենք Հնդկաստանից, բայց Հնդկաստանը մեծ շուկա է, որտեղ Հնդկաստանի web provider-ները բավականին էժան են ծառայություն մատուցում, հետևաբար այդ շուկա չենք կարող մտնել։ ԱՄՆ-ն թանկ շուկա է, ու մեծ շուկա է։ ԱՄՆ-ում ունենք հաճախորդներ, Կանադայում ունենք հաճախորդներ, հիմնականում թանկ սերվիսների մասով, ոչ էժան սերվիսների մասով։ Նայեք, գոյությունին դա ping-ի բան էլի, հասանելիություն է մոյությունի, որտեղ է քո սերվերները ֆիզիկապես գտնվում։ Ամենալավ տարբերակում, երբ որ դա գտնվում է հենց այս, հենց այդ երկրում։
Հիմա կան Հայաստանում hosting provider-ներ, որոնք ունեն Հայաստանում server-ներ. Իհարկե շատ լավ տարբերակը, որովհետև հասանելիությունը մոտիկա, հա? Եթե որ դիտարկիչի մեջ, Chrome-ի մեջ հավաքում եք որևէ domain-ային անվանումը, սեղմում եք enter, միջև հասնի server-ին ճանապարհ գնում։ Բնականաբար եթե Հայաստանում շատ ավելի մոտիկա, շատ ավելի արագ է բացվում։ Բայց Հայաստանում դեռ մի քիչ ինֆրաստրուկտուրան զարգանալու խնդիր ունի։ Չնայած այդ ուղղությունը գնում է արդեն, վերջինաշուն մի օր գալու ենք դրան, որ խնդիր չենք ունենալու։ Հոսանք անխափան ինտերնետ, այդ անխափան, երբ որ ասում ենք իրական անխափան, հա, ինչքան է բեքափ բաներ հնարավորություններ դնես, եթե 8 ժամով խափանվում է կամ 10 ժամով խափանվում է հոսանքը կամ ինտերնետը, всё խնդիրը։ Արդեն որպես այդպեսին հոստինգ ծառայություն գրեթե չես կարող մատուցել։ Աշխենք հիմա մեր սերվերները գտնվում են Գերմանիայի դատա ցենտրում, որտեղ մենք վարձակալել ենք սենյակ, այնտեղ uptime-ը վերջին 6 տարվա մեջ 100% է, այսինքն երբեք չենք ունեցել խնդիր հոսանքի ինտերնետի հետ։ Իհարկե ունեցել ենք տեխնիկական խնդիրներ, պարզ է, բայց ոչ, դա հոսանքի ու ինտերնետի հետ կապված չի եղել։ Հետևաբար պետք է մի օր հասնենք այդ մակարդակի, որ իրականում մեր դատա ցենտրները չունենան խնդիր, ոչ հոսանք, ոչ ինտերնետ։ Դրանք կազմակերպենք Հայաստանում, հա։ Հա, իհարկե, եթե մեր հաճախորդները, եթե չեմ սխալվում, մոտ 40%-ը Հայաստանից են, հետևաբար կուզեն ավելի նպատակահարմար կլինի իրենց համար ու գտնվեն սերվերները Հայաստանում։ Այդտեղ ավելի շատ նաև դատայի անվտանգության խնդիր կա, չէ՞, ասենք դու փաստացի քո դատան պահում ես Գերմանիայում։ Ասենք ցանկալի կլինի, ասենք ես դաժե գիտեմ, որ Ռուսաստանում շատ կամպանիաների սերվերները պահում են հենց Ռուսաստանի տարածքում, որ հանկարծ, ասենք, ռուս օգտատերերի դատան երկրից ոչ մի ձև դուրս չգա։ Այս խնդիրը կա, բայց դե Հայաստանը ինչքան են դրան հետևում, այդ նախ դժվարանում եմ դրան ասել, եւ հետո ինչքան է դա տեսական հնչում, այդ էլ եմ դժվարանում ասեմ էլի։ Եկեք երկու մասի բաժանենք այս հարցը։ Առաջին մասը, ինչպես եվ ասեցիք, որ վերափոխվեց ինտերնետ, ես ասում եմ, նույն շարնակվում է նորից վերափոխվել, հա, մեզ էլ վերափոխեց, աշվենք մեր շփումները արդեն շատ հեշտացել են, ամենաձ կովիդի արդյունքում էլ ավելի հեշտացան, հա, էական չի որտե գտնվես, որ երկրում գտնվես, հիմա լիքը մեսենջերներ կան, որ հանգիս կարող են մենք շփվենք, չէ, հեռահար իրար հետ։ Նույն ձևի էլ անվտանգությունը, հա, տեղեկատվական անվտանգությունն է։ Ֆիզիկապես սերվերը, եթե դրած է սեղանի տակ ու գտնվում է այլ երկրում, մի քիչ վերափոխվել է այդ դատայի անվտանգություն կոչվածը։ Այսինքն, եթե մենք վախենում ենք, որ սերվերը մեկը կգա, կդնի թևի տակ, կտանի կամ այդ Winchester-ը կհանի մեջից կտանի, հա, իհարկե դա վտանգավոր է, բայց ես վերջին չգիտեմ, մի քանի տարում տես դեպք երբևիցե չեմ լսել, որ տանեն։ Եթե անվտանգության մասին է խոսքը, որ հասանելիություն ստանան այդ ինֆորմացիան, այդ դատային, ապա մեծ դատա ցենտրներում այդ ապահովելը վերջին հաշվով ավելի հեշտ է, քան փոքր օֆիսում ունենալ համակարգիչ, որտեղ այդ մասնագետները դժվար է պահել անվտանգության, իսկ եթե շատ համակարգիչներ ունես, ավելի հեշտ է։ Ոնց որ ասած, արդեն այդ երկրներում ու այդ կամպանիաներում կենտրոնացած են այդ ոլորտի վրա, դրանց անվտանգությունը ասենց սկզբից մինչև վերջ գծած ունեն, էլի ոնց ապահովեն այդ սերվերների անվտանգությունը։ Վերես Հայաստան կարողա, չգիտեմ, ասած, այդպես մեկը մտնի դնի թեմի տակ դուրս գա, էլի։ Հաստատ ավելի հեշտ է անվտանգություն ապահովել, երբ որ դու ունես 1000 համակարգիչ, քան երբ որ դու մի համակարգիչ ունես, որովհետև 1000 համակարգչի համար կարողանում ես պահես մի հատ լավ անվտանգությունից հասկացող մասնագետ կամ մի հատ ինչ որ սարքավորում դնես ու enterprise այս մի հատ soft arnes, որը որ թանկ արժի մի համակարգչի համար, որը որ firewall-ը լինի, ինչ որ բան լինի, հա, ինչ որ խնդիրներ լուծի, թեկուզ մասնակի։ Բացարձակ անվտանգություն տեղեկատվական, դա լրիվ նույն բանն է, ես ասեմ, հաշվում եք, բացարձակ անվտանգ է այդ համակարգիչները կամ սերվերները, նույն բանն է, որ մեկը գնա թիկնապահանների ծառայություն մատուցող ինչ-որ ընկերություն, ասի ուզում են, որ ինձ հնարավոր չլինի սպանել, ասա չեն ասի, էլի, հա, նույն էլ է դա։ Ուղղակի պետք է շատ դժվարացնել։ Դժվարացնել էլի, այդ օպերացիոն հաջողություն հասցնելու։ Հա, վերջին հաշվում էստեղ էլ գումար է դրած։
Պաշտպանության համար գումարը ավելի քիչ է պետք, քան հարձակման համար։ Եթե շատ գումար դրեցին հարձակման համար, վերջ-վերջո ինչ որ ժամանակ հետո հասնելու են դա։ Քանդելը միշտ հեշտ է, չէ՞, ցանկացած բանը, քանդելը միշտ ավելի հեշտ է, քան սարքելը։ Այսօր ամեն, ասենք, 3 քայլը մեկ նոր մի հատ գաղափար է ծնվում, մարդիկ նոր ստարտափ են սկսում, իհարկե ես շատ ուրախ եմ, ես շատ եմ ուրախանում, որ տեսնում եմ նոր ինչ-որ գժական ծրագիր կա, բայց չգիտեմ, միշտ հետաքրքրել է այն վաղ, ոնց են մտածում մարդիկ, ու այն վաղվա մարդիկ, որ սկսել են հիմա ուր են էլի իրանք վաբշե։ Վայ, գիտեք, այն ժամանակվա IT-ն ու հիմիկվա IT-ն, եթե համատենք, այն ժամանակ IT չկար։ Հիմա ուզում է լինի IT, նոր ստեղծում են IT-ն, հա, իրականում չկար IT, չկար, դա ընդհանրապես փող աշխատելու ինչ-որ միջոց է, նոր ձև է, հա, այն ժամանակվա մեր պատկերացրած IT-ն հիմա, չգիտեմ, դպրոցական երեխաները արդեն անում են, էլի, այսպես թե այնպես, չգիտեմ, WordPress կամ Joomla-ի վրա ինչ որ կայք հավաքել, բան 10 քանի տարի առաջ, հա, որպես այդպիսին ծրագրավորումը engineering մենակ մակարդակի վրա կար, հա, որ, չգիտեմ, software էին սարքում, բան web, որպես այդպիսին շատ նոր էր ու հետո քիչ էր, ինչ է, product-ներ ես չեմ հիշում, որ այն ժամանակից, հա, ծառայություններ, կայքերի ծառայություններ մատուցող այս կազմակերպություններ միշտ էլ եղել են, հիմա էլ կան, կլինեն միշտ, բայց product որպես որ այն ժամանակից ստեղծվել է ու հիմա ինքը զարգացել է, ես չեմ հիշում։ Դնենք ամենահայտնի product-ներից մեկը, որ գրեթե բոլորս գիտենք, հաստատ այստեղ նստածներս բաննա, ListM-նա։ Ստեղծվեց այն հին ժամանակներից ու տեն։ Ես չգիտեի, որ ListM-ը այդ ժամանակից բավականին հին է, հա։ ListM-ի մեջ զուգահեռ մի քանի էլի տենց պլաշետկաներ ստեղծվեցին, կամաս-կամաս դուրս եկան շուկայից, ListM-ից ավելի ուժեղները կային, բայց մեկը դուրս եկան շուկայից, ավելի լուրջը կար այն ժամանակ, որ ասենք, չգիտեմ, շատ լուրջ էր, HiteM էր կոչվում։ Հիմա, եթե չեմ սխալվում, Հայաստանում չի նույնիսկ ծրագրավորողը Աշոտը։ Բավականին կային իրականում, պրոստը շուկայից դուրս մնացին։ Բայց ինչի՞ է ListM-ը, այսպես հետաքրքիր է, էլի ի՞նչն է ListM-ի ֆենոմենը, չգիտեմ, պարզացրած է, թե մարդկանց մեջ է մտել այդ ListM-ը։ Կողքից նայելով իր պարզ բաններ, ինտերֆեյսներ, որ պարզ էր, բայց իրականում մենք չգիտենք հետևում ինչա տղերք, ինչքան գարշատանք են արել, ինչպես է կամայական աշխատանքը, որ կողքից նայում ես հեշտ է թվում։ Չէ, ահա իրականում ուղղակի մարդիկ կարողացել են, հաջողել են։ Լավ, դու ասա, այս IT ոլորտում իրականում տենց շատ փող կա, որ բոլորը ձգտում են այդտեղ, թե տենց հերթական միֆերից է, էլի։ Ժողովուրդ, նայեք, բոլոր տեղերը փող կա, որտեղ որ դու, եթե ամենալավն ես կամ ամենաուժեղներից ես, այդտեղ փող կա։ Նույնն էլ IT-ն է, այսինքն IT-ում եթե դու ուժեղներից ես կամ ամենաուժեղներից ես, հա, իհարկե փող կա։ Բայց եթե դու հավաքար ես ու ամենաուժեղներից ես, մեկ հատ էլ փող կա։ Եթե դու, չգիտեմ, մեքենայի սարքող վարպետ ես, ուժեղներից ես, փող կա։ Կամայական տեղ, ինձ որ ուրիշ ոլորտից ասում են, ուզում են գանք IT, ես զարմանում եմ։ Ու նամանավանդ միջ մեծ տարիքի, այ իմ տարիքի, իմ ընկերների, իմ տարեկիցները, ասում եմ, իմաստը ո՞ն է, թե դու այնտեղ այդքան ժամանակ ծախսես, հենա այնտեղ էլ այդքան փող կաշխատես։ Որովհետև եթե խնդիրը գալիս են փող աշխատելու համար, դա խնդիր է։ Չէ, եթե դուրները գալիս է, դա sense tenens դրանով են զբաղվում ու նաև որպես հետևանք փող են աշխատում, այդ ճիշտ է։ Թույն բան ասացի, մի հատ sense process-ը լրացում էլի անեմ։ Նայ, որ ասում են գանք IT, ասենք նույն որ դու ասում ես, չէ՞, դերցակ, դարփին, փականագործ, այդ մարդիկ, որ ասում են գանք IT, շատ ժամանակ այդ մարդիկ պատկերացնում են, որ իրանց ոլորտը լրիվ պետքա թողեն, կան մտնեն, օրինակ աշխատեն, չգիտեմ, հագուստ վաճառելու մի հատ product-ի վրա, բայց այդ IT-ը ասած այնքան է հիմա սերտաճը մեր առօրյա կյանքի, որ այսօր կան փականագործներ, ովքեր ձուլել են այդ IT-ն իրանց փականների հետ ու սարքել են smart փականներ։ Հիմա դա IT-ի է, թե IT-ի չի։ Հիմա այդ մարդը եկավ IT-ի, թե IT-ին բերեց իր ոլորտ։ Այս էլ է, էլի հետաքրքիր պահը։ Ես մի հատ հետաքրքիր բան էի հատուկ Facebook-ում, չեմ հիշում, մի տարի առաջ, թե 2 տարի առաջ պրոյեկտ էինք անում, բուհերի հետ շատ պրոյեկտներ ենք արել, որից մեկի հետ Բարձաշեն Պաշտենյանի հետ խոսում էի, ասում եմ, եթե դուք հիմիկվանից IT-ի մասին չմտածեք, ուրեմն դուք 10 տարի հետո ձեր բուհը գոյություն չի ունենալու։ Հետո զվիճեց, ասեցի, լավ, արի Facebook-ում հիմա post անեմ, որ 10 տարի հետո հիշացնի Facebook-ը տենանք, միասին կլինի թե չէ։ Այսօր այն բիզնեսը, որը IT-ին որևէ գոնե մաս
մասնակի, ասես մի քիչ կապած չի կամ IT-ի հետ ինչ որ բան սերվիս չունի IT-ի հետ կապված, հա, չգիտեմ վեբկայ կառնվազն չունի, մի քանի տարի հետո այդ բիզնեսը գոյություն չի ունենալու կամ կարող էլեկտրոնային կառավարման համակարգ չունի։ Всё, որովհետև դու սա գալի, արագացնում IT-ին իր competitor, իր մրցակիցներին ուժեղացնելու, ինքը չհասնի հետևից։ Դրա փայլուն օրինակը միշտ ակնհայտ որ տեսնում եմ, երբ որ գնում ենք գույք առնելու արգավանդի են ճանապարհին։ Արգավանդի ճանապարհին ժամը 7-ին գնում էր, բոլորը փակված էին։ Բաց էր մենակ երկու խանութ։ Երկուսն էլ մեծ գրած էր բանը, կայք ունեին։ Եթե չեմ սխալվում, օֆիս մարկետ է, մեկի արգավանդ է։ Երկուսն էլ կայք ունեն ու միջև ժամը 10-ը աշխատում են։ Անցավ տարիներ, սկզբից լուրջ էին վերաբերվում ոչ մեկ կողքիները, դա լավ, ինչ են անում, անկապ, եսի ինչ ինչ որ ինտերնետ են անում, բան։ Հետո անցավ տարիներ, հիմա այն օրը խոսացրեցի հարևաններին, ասում եմ, հա, ոնց են օպետ, դրանց հասնել չի լինի։ Այսինքն խնդիրը այն էր, որ մարդիկ չկարողացան այդ տրանսֆորմացիային դիմանան։ Կամ ուրիշ օրինակ վերեմ, տաքսի սերվիսները 50 մեքենա ունեն, ամեն մեքենան գնում են $6,000։ Ուրեմն մի հատ application-ը, պատրաստի application-ներ կար, որ ինձ առաջարկում էին $6,000 որ առնել մի մեքենայի գիներ։ Շատերը չհամաձայնվեցին։ Հիմա քանի տաքսի սերվիս կա վերջին հաշվով, որը որ online չի։ Եթե չեմ սխալվում, 0 կամ կարող է ինչ-որ մեքենաների ամորտիզացիայի հաշվին հենց օգտագործում են։ Այսինքն այդ տրանսֆորմացիային պետքա բանա լուրջ վերաբերվել է։ Ով չմտավ այդ ոլորտ, բնականաբար դուրս ա եկել։ Համաձայն եմ։ Ու մի հատ ասած, որ ասացիր, հիշեցի COVID-ի ժամանակաշրջանը։ Այն սննդի օբյեկտը, ով ուներ webcam, այսինքն ինքը կարող էր սպառողին հնարավորություն տալ, որ մտնեին online պատվեր անեին, այդ սննդի օբյեկտը, ասենք, հարստացավ այդ շրջանում, պանդեմիայի շրջանում։ Ով չուներ, փորձեց այդ վաղ ինչ որ բան կազմակերպել, բնականաբար fail գնաց։ Ու այդտեղ էլ ակտուալ է նաև COVID-ի վաղ վաբշե երևաց, որ դրա անհրաժեշտությունը կարող է, էլի։ Մեկ էլ բանն է, որ այդ պահեստների կազմակերպման process-ն է, որ շատ-շատերը այսօր ուշադրություն չեն դարձնում, իրանք, չգիտեմ, երևի շատ ավանդապաշտ են մարդիկ կամ ուշադրություն, ասում են, այդ աշխատող ունենք, ինքը կկազմակերպի այդ սաղ հաշվարկներն ու բանը, բայց այսօր կան նաև կամպանիաներ, դուք էլ եք կարծում, չէ, այտենց ծառայություն էր տալիս, ովքեր առաջարկում են հեշտ լուծում, հիմա վաղ մյուս օրն էլ գալու է հասնի դրան, որ մարդիկ փոշմանում են, խի այն ժամանակ իրանք էդի չկազմակերպեցին, էլի, բայց գլոբալ առումով էլ էլ է, չէ, բաց հիմա շուկայում այդ ոլորտում պահեստների կազմակերպում, չգիտեմ, գույքագրում, բան, չէ։ Հա, իհարկե, նայեք, մի հատ սենց բան կա, էլի, մի հատ սենց սխալ պատկերացում կա, վերջին հաշվով կայքը, ապրանք վաճառելու կայքը, e-commerce-ը, հա, e-commerce կոչվածը, արժի օրինակ ավրոստում 99,000 դրամ և տրամադրում ենք մեկ աշխատանքային օրվա ընթացքում, ինքը հասանելի է, ունես գինը, որ հասանելի է կամայական բիզնեսի համար, առաջտուրս զբաղվող բիզնեսի համար, բայց սխալ պատկերացում կա, գումարը տվեցինք, ինքը սկսելու է փող բերել, չէ, ինքը ավելի թույլ է նույնիսկ, քան կամայական գյուղի մեջ մի հատ բացած խանութը, որտեղ խանութի կողքով էլ շանս կա, որ մեկը կանցնի, մի բան կտեսնի, կառնի, այնտեղ ոչ մեկ չի գալու, առնվազն պետք է ապրանքները լինեն, նկարագիրը լինեն, հետո սկսես այդ մարդուն բերել հասնել այդ խանութ, կամ խանութը տանես այդ մարդու մոտ, այսինքն պետք է սաղ արվի, էլի, պետք է սովորենք վաճառել։ Ոնց որ մենք արտադրամաս բացես, ասես, դե արտադրվի, հա, ստանդարտները առել ենք, դե թող առնեն, ինչ-ի՞ չկազմակերպես է, ոչ մենք ոչ գալու։ Պահեսների կառավարման մասով նոր-նոր նկատվում է տենդենց, օրինակ երբ որ Էլմասիսը մենք սարքում ենք, Էլմասիսը մեծածախ վաճառքի պահեսների կառավարման համակարգ է, հա։ Full լրիվ խաղ։ Full լրիվ, հա, լրիվ մեծածախ վաճառքի գործիքն է, օպերատորի գործիքն է։ Մենք սարքում ենք ԱՄՆ-ի շուկայի համար ու Հայաստանում մի քանի ընկերության հետ պիլոտ արեցինք, որ հետո մտնենք ԱՄՆ շուկա, բայց հետո հետաքրքիր տենդենց եղավ, նույն Հայաստանից արդեն մեկը մյուսին ասելով սկսեց կարիք առաջանալ, սկսեցին առնել։ Հիմա համ վաճառում ենք Հայաստանի շուկայում, համ ԱՄՆ-ի շուկայում։ Իրականում նոր-նոր այդ կարիքը բիզնեսները սկսում են զգալ, բայց ոչ հիմնականում մի անձ ազգում, կամ co-founder-ը, կամ owner-ը։ Իրականում տերերն են հիմնականում, որ հասկանում են, որ ինչ-որ մենեջմենթ համակարգ է պետք, հա, էլեկտրոնային կառավարման համակարգ է պետք, որ համակարգվի։ Ճիշտ է, շուկան դեռ այդ չենջերին, այդ փոփոխություններին պատրաստ չի, դրա համար դժվար է գնում, բայց գնում է առաջ։
ուղղությունը ճիշտ է, ասենց ասեմ, ամենը դեպս գնում ենք։ Իսկ ինքը ինչքանով էլի տարած ոնց scalable էլի, ասենք Հայաստանից դուրս գալու համար, ինչքանով է ինքը հնարավոր, որ կարողանաք այդ product-ով դուրս գալ այլ շուկաներ, թե դուք շեշտադրում եք Հայաստանի շուկայի վրա, այդտեղ փակեք այդ բացը, նոր գնաք, թե բավական չեք պլանավորում գնաք դուրս։ Չէ, պլանավորում ենք այս պահին երկու բան, երկու թարգետ շուկա ենք էլի դիտարկում, հենց Հայաստանը եւ ԱՄՆ-ում մենակ Կալիֆոռնիան, հələ որ։ Մի հատ այդտեղ մի քիչ տեղավորվենք, հետո կշարունակենք մնացած շուկաները դիտարկելը։ Դեմ որ ասում ենք համաշխարհային գնալ համաշխարհային մարքեթ այդ։ Ոնց որ ամենահիմնականը ամերիկյան շուկան է, էլի սկսել էդի, եթե դու գրավեցիր, քեզ հաջողվեց գրավել, ուրեմն մնացածը հեշտ կլինի, էլ ինչ-որ չափով կարծում եմ։ Գիտեք ոնց է, պետք է նայեք այդ շուկան ինչ է գնում, էլի։ Վերջին հաշվով, հա, բոլորը ուզում են ամերիկա գնան, ամերիկան թվում է թե ամենահեշտն է, բայց իրականում ամենաբարձրից մեկն է։ Պետք է հասկանանք, ինչը գնանք, օրինակ, չգիտեմ, ինչ չեն գնում Ռուսաստան, ուրեմն այս պատասխանը հստակ գիտեմ, ինչ էլ մասը չի գնում Ռուսաստան, դա Ռուսաստանում կա մեկ ց էլեկտրոնային կառավարման համակարգ, որ գրեթե մոնոպոլիստ է։ Հա, կարան գնանք, բայց շատ դժվար կմտնենք այդ շուկա, ստարտափի համար, նոր տեսվող product-ի համար շատ դժվար է այդ շուկան մտնելը, հա։ Իսկ հա, ինձ ընդհանուր առմամբ հետաքրքիր է, որ IT կամպանիաները, որ ասացի, նոր հիշեցի, ցկտում են գնան, դե ձեր պարագայում արդեն պատասխանեցիր բարձր, ցկտում են գնան միանգամից Ամերիկա, բայց Ամերիկայից բացի կա օրինակի համար հնդկական շուկա, ասիական շուկա, չգիտեմ, պոստսովետական երկրների շուկա, Ռուսաստան, խիչ չեն էլի ցկտում, ասենք այնտեղ մի քիչ ավելի մենթալիտետով մեզ ավելի մոտ են, չէ՞, այդ թե մարքեթինգ կեմպեյների կազմակերպման համար ավելի կարա ինչ-որտեղ հեշտ լինի դա կազմակերպել, թե ավելի հեշտ է լիցենզիաներ, բաներ, կամպանիա բացելը, խի են էլի միանգամից ինձ կենտրոնանում Ամերիկայի վրա։ Այ նայեք, սուբյեկտիվ է թե օբյեկտիվ է, ԱՄՆ շուկան մեկա մեծը, այսպես թե այնպես ինքը հսկա շուկա է, հա, չնայած ասած ես ասիական շուկա կա անդեվորելի հսկա է, հսկա շուկաներից ուղղակի ԱՄՆ-ի շուկայից տեղեկատվությունը, ֆիդբեքը ամենահեշտն է, երևի, ես ենթադրում եմ, էլ գոնե մեր մասով ավելի հեշտ է ստանալ։ Հիմա ինչի՞ չեն գնացել ասիական շուկա, առնվազն որովհետև չենք ուսումնասիրել այդ շուկան, գուցե դժվար էր մեր համար ուսումնասիրել կամ կարողա փորձենք ստացվել։ Հիմնականում պատճառը ինձ թվում է շուկան դժվար է ուսումնասիրել կամ շուկան փոքր է լինում, փորձում են մեծ շուկա գնան, ամենահեշտը որ տեղեկատվություն են գտնում ԱՄՆ-ի շուկայի մասին է լինում տեղեկատվություն։ Ինչ էդի երկրորդային ինֆորմացիայի հավաքագրումով է լինում, այսինքն ինտերնետ ռիսերչը էլի։ Հա, հա, առաջնային ռիսերչի մասին է խոսքը։ Մեկը դա հերիք չի իհարկե, հերիքա որ հասկանանք որ ստեղա, բայց հետո պետք է տեղից գտնենք կաստմերներ, այդ կաստմերներին առանձին ռևյու անենք, ֆիդբեք անենք, հասկանանք կարող է այդ մեր շուկան չի, հնարավոր է փոխես ուրիշ շուկա, բայց կամ այնքան դեպքում առաջնային հասկանաս ու որտեղ ես աշխատում, էլի առաջին հենց այն քո 10 կամ 100 կաստմերներ այդ որտեղ են լինելու, հետո նոր հասկանաս այդ շուկան, ի շուկայի շուկա առանձնատկությունները լրիվ տարբեր են, այսպես ասեմ, ԱՄՆ-ի շուկան ու Հայաստանի շուկան նույն բիզնես մենեջմենթ սոֆթվերների մասով լրիվ տարբեր են, որոշում գայացող անձիկ տարբեր են, գնային գինը որպես պրիայիտետ ընդունելը տարբեր են, Հայաստանում օրինակ գինը առաջնային է, բիզնեսը չի նայում թե ինչ խնդիր ես լուծում, հա, բիզնես օունըը չի նայում ինչ խնդիր ես լուծում, եթե այդ խնդրից էժան արժի այդ լուծումը, բանը գումարը վճարի առնի, բիզնեսը նա ինչ արժի, չէ՞, թանկա, էական չի խնդրի լուծումը, իսկ ԱՄՆ-ն ավելի այդ իմաստով, գնումների իմաստով զարգացած է, էական չի գինը։ Համաձայն եմ, որ մեր Հայաստանի շուկայում դեռ IT product-ին վճարելը մի քիչ շատ խորթ է մեր համար։ Գիտես, իմ կարծիքով, եթե համաձայն չես, ասա, այդ ինչից է գալի, որովհետև մեր մոտ, ասենք, մենք, չգիտեմ, հայ հասարակությանը չես զարմացնի ոչ մի ձև, որ ասես, գիտես, մի հատ հարթակ է դուրս եկել, որով կարողանում ես ֆիլմ նայես։ Մարդիկ կասեն, չհասկացա, միշտ էլ նայել եմ, ծրի, մտել եմ ինտերնետում, ոնց որ մեր մոտ, ասենք, շատ product-ներ, որոնք աշխարհում վճարովի են,
Մենք դրա ոնց որ ծրի տարբերակները միշտ գտել ենք, ֆիլմն այլ ենք, կռեկարած Windows-ը օգտագործել ենք, մենք չենք հասկանում, ոնց կարելա Windows-ի լիցենզիային փող տալ, ոնց կարելա, չգիտեմ, Ubuntu-ին փող տալ, առհասարակ ոնց կարելա ինչ-որ բանի վճարել։ Դրա համար product-ը Հայաստանում շուկայում շատ ավելի դժվար է իմ կարծիքով սպառվում, քան աշխարհում, որովհետև մարդիկ դուրս գիտեն, չգիտեմ, ուսումնասիրում են, իրենց համար իրենք վճարում են, էլի, ասենք օգուտ խաղելու համար։ Ես նուրբ բանկ էլի, որ տարբերվում է հայ սպառողն ու օրինակ ամերիկացի սպառող էլի։ Այսպես է, միջև խնդրին չես հասնում, մեկը քո վրա չես զգում, առաջ չես գնում, էլ պատրաստ չես լինում դրա համար վճարել, բոլորս ենք այդպես, այսինքն ինչ որ բան ասում են, արժի այսքան, ասում ենք չէ, ավելի գնում ենք, ավելի էժանն ենք առնում, հետո պրոբլեմ ենք ունենում, նոր գնում ենք, ընդհանգը առնում ենք, չէ, հիմա բիզնեսն է, մեր այդ վիճակում է, էլի, իրականում այնպես չի, նորմալ է, այսինքն ամեն ինչ նորմալ է, ինչի սկսեցին կայքեր, ամենապրիմիտիվ կայքը, որ ինքը որպես այդպիսի գումար բերող մոդել չի, հա, ինչ որ կայք եթե ունենաս, դու շատ ես սկսելու աշխատել, բայց ծառայությունը որ անհնային առանց դրա, հա, հիմա գրեթե բիզնեսները հնարավոր չի առանց կայք ունենալու կամ որևէ պրիմիտիվ Facebook-ի էջ կամ Instagram-ի էջ ունենալու, կարողանա ինչ-որ բան վաճառեն, չէ, կամաց-կամաց գնումա դրան, հա, բայց դա միջև խնդիր չի լինում, այդ խնդրի առաջ չի կանգնում, միջև այդ արգավանդի ճանապարհի, միջև այդ արգավանդի ճանապարհի մեբելի խանութները չեն սկսում փակվել, այն երրորդը, չորրորդը հիմա արագ փորձում է հարցը լուծի, որովհետև արդեն գիտի, որ առանց դրա անհնարին է փակվելու է, այսինքն մեկը խնդիր են ունենում, հետո խնդրի լուծումը, իհարկե միշտ լինում են առաջ նայող պերսպեկտիվնի ձեռնարկատերներ, որոնք որ առաջ են ընկնում ժամանակով։ Գլոբալ առումով համաձայն եմ քո հետ, պրոստո ստենց մի հատ բան կա էլի, այդ շատ է, օրինակ ոլորտներ կան Հայաստանում, որ տենց էլ չեն հասկանում իրանք, որ ադապտացվելու խնդիր ունեն, շատ ոլորտներ կա, մենք որ ուսումնասիրություններ անում ենք տարբեր ոլորտներում, հասկանում ենք, որ այդ մարդիկ ինքը լավ հայտնի անունով կամպանիա է, բայց ինքը հասարակ Instagram-ի էջի վրա չի ուզում ռեսուրս ծախսի այդ մարդը, որովհետև ինքը պատկերացնում է, որ իր սպառողը մեկա իրան հեռախոսով վերցնելու է, զանգելու է, ինչ-որ բան անում։ Ես համաձայն եմ, գուցե դա աշխատում է, բայց նորից վերադառնանք այդ կետին, հա, պանդեմիան ասեց, որ տենց բան չկա, ասեց, որ դուք ինչ ոնց ապրել եք, սխալ եք ապրել, սխալ առաջնահերթություններ եք դրել, ու դուք չեք կարողանում ադապտացվել փոփոխություններին։ Հիմա սենց է, անունով հայտնի ընկերությունը, որը մեծ շրջանառություն ունի, հա, ու պատրաստ չի ավտոմատացման գնալու, խնդիրը սենց ձևակերպենք, հա, ինչ որ ժամանակ հետո ինքը խնդիր է ունենալու, հա, ինչ որ ժամանակ հետո իր վաճառքները կամ իր շրջանառությունը փոքրանելու է, խնդիր է ունենալու, այդ կար ժամանակում, եթե հասնելու է ավտոմատացնի, ավտոմատացնելու է, եթե չէ փակվելու է։ Մենք շատ տաքսի սերվիսները, շատ հայտնի տաքսի սերվիսները, հլա հիշեք, մենք ես գիտեմ դաժե մեկի անունը չեմ ուզում տամ, հա, ես էլ չեմ ուզում տամ, իմ ընկերները ունեին տաքսի սերվիսներ այն ժամանակ, որ ասում էին դու փակվելու եք, եթե բան չանաք, ասում են անհնարին է, այս բիզնեսը կա միշտ եղել ու կլինի, բայց փակվեցին, իրականում պետքա կարող է հասնեն, հիմա ձեր ասած նույն այդ մեծ բիզնեսը, ռաբոտի նիտրոգի սկզբունքով մարդը աշխատում է, կարող է վերջին աշու հասկանա, որ իրան պետքա շատ արագ անանի տրանսֆորմացիա լինի ու մնա, այդ էլ է բիզնես մոդել, պահպանողականությունն էլ է կամայակ վերջին հաշվում, եթե դու պահպանողականությունը կարողանում ես բան անես, կոնվերտացիա անես գումարի, ապա օքեյ է։ Մենք խոսացինք այն մասին, որ արդեն բիզնեսը ու IT-ին սենց սերտաճում են կամաց-կամաց, բայց հետաքրքիր է էլի, օրինակ, չգիտեմ, հանդիպել ես սենց կանխատեսման, թե 10 տարի, 15 տարի հետո հնարավոր է, որ արդեն չլինի ոլորտ, որը թվայնացած չլինի, օրինակ ասեմ, կա ասենք պետական բաներում էլ, հա, ասենք չգիտեմ, ազգային արխիվներ, ոստիկանության արխիվներ, ազգային անվտանգության ծառայությունների արխիվներ, դրանք էլ շատ երկրներ կան ու չգիտեմ Հայաստանի մասով, չխոսամ այդ մասով, որ դեռ նոր իրանք այդ տարիների դատան նոր փորձում են թվայնացնել, բայց հետաքրքիր է էլի, ըստ քեզ երբ ենք սենց ֆուլ թվայնացվելու բոլոր ոլորտներում։
Ai, naik bolor volortnere. Lav, ekek et petakan arxivnere ban B2G-a, da hanenk kogh dnenk, otev arantsin mi or khosank dra masin. Naik, karam asem im kartsik, ha? Urenk gnum, ete haskanank yepenk tvaynatsnelu, vor grete amen inch tvaynatsats lini, u artsyok hens da ya vershnakan gitsa ur gnum enk, vorovetev che vor mi bam vor stegsmenk pager-ը ստեղծեցինք, ոչ որ ասենք եպ կլինի, որ բոլորը pager ունենան, բայց բջայինը ստեղծվեց, հետո smartphone-ը ստեղծվեց եւ այլն։ Եկեք հասկանանք հաջորդը ուրա ու կարողա չհասնեն լրիվ թվայնացնեն, անցնեն հաջորդ պակալենյային, հա, ավտոմատացման։ Իմ անձամբ իմ կարծիքն է, որովհետեւ նույն Էլմասիսում մերոնք հենց այդ հետազոտությունը հիմա հենց հիմա անում են, էլի փորձում են այդ հարցը լուծեն։ Ապագան AI-նա այդեն բանակ, արհեստական բանականությանն է եւ մեխանական ուսուսմանն է, հա։ Իմ կարծիքով, դա զուտ սուբյեկտիվ իմ կարծիքն է, ինչ որ ժամանակ հետո բիզնեսի մեծ մասը անելու է մեխանական ուսուսման հիմա վրա ստեղծված արհեստական բանականությունը։ Մեխանական ուսուցումը լիքը հարցա լուծելու։ Գնում ենք դրան։ Արդեն սկսել ենք, արդեն սկսել է լուծել, արդեն խնդիրներ է լուծում։ Որ ցենց վերցնենք, արվա ես որ բացում եմ, օրինակ, այս տարվա հաջողված ստարտափները, որ սկիզբը լավ ա եղել իրանց մոտ, չգիտեմ, ներդրումների տեսքով կամ այլ բաներով, հա, իրանք ցենց մտել են պատմության մեջ, արդեն իրանց մասին գիտեն, բոլորը, գրեթե բոլորը ունեն AI բաղադրիչ։ Այդ մասով արդեն համաձայն եմ, որ այնպես ինչ-որ ցուցիչ կա, որ գնում ենք, եթե AI չի, արդեն մի քիչ այդքան հետաքրքիր չի, ոնց որ արդեն էլ բան չի։ Ու նայ, մի հատ էլ հետաքրքիր բան կա, որ նկատվում է, ոնց որ hype ա դարել, հա, այդ կրիպտովալյուտաների ոլորտը, բայց անկեղծ ասեմ, թեմայից շեղվեցինք, բայց ասեմ, էլի, իմ կարծիքով ինքը այնպես hype-ի վրա շուկա է ու շուտ է, էլի ինքը ոնց որ բան լինելու։ Խեմ ասում, որովհետև այդ իմ նշած կազմակերպությունների մեջ, թեկուզ AI-ի բաղադրիչ, բայց շատ են վերջի շրջանում կրիպտովալյուտայի հետ առնչվող, չգիտեմ, ստատիստիկներ տվող բան, ստարտափներ, էլի։ Իմ պատկերացումով սենց է, ինչ բիզնեսում սենց է տրանսֆորմացիան դնելու, ինչ որ ժամանակ հետո մեխանական ուսուցումը սովորելու է բիզնեսմեններից, հենց բիզնես պերսոններից բիզնես անել։ Գնում ենք դրան, ու դա մոտիկ է, մի քանի տարի հետո առաջին արդեն ցենց լավ արդյունքները կունենանք։ Այսինքն բիզնեսը ղեկավարելու է ավելի շատ սոֆտը, քան մարդը։ Իմ ես այս թեմայով գործընկերներից հետ եմ էլի շատ խոսացել, շատ արդյունավետ կարա կառավարի իմ կարծիքով լավ սովորած համակարգը, քան մարդը, որովհետև մարդը ինչ որ մի պա հոգնում է, ունի հույզեր, մոռանում է ինչ-որ բաներ, բայց այդ ռոբոտը ոչ մոռանում է, ոչ հոգնում է, հələ մի բան սովորում է ընթացքում։ Դե կարևորը մարդուց սովորի։ Գոնե ինքը իրանից չսովորի, էլի։